Փետրվարի 25 ժամը 2:15 Արցախ-ադրբեջանական սահմանագոտի։ Հակառակորդի հատուկ նշանակության ջոկատը սակրավորն էյուեկցության բացելով ականադաշտը մոտենում է հայկական հենակետին։ Դիվերսիոն խմբին դիրքից բաժանում են ընդամենը հաշված մետրեր։ Արցախի հանրապետության զինված ուժերի զինծառայողները անսպասելիորեն կրակ են բացում հակառակորդի ուղությամբ։ Սահմանային այս միջադեպի ավարտը թերևս հայտնի է բոլորիս։ Ադրբեջանը կրում է կորուստներ և ստիպված նահանջում։ Սակայն իրավիճակը կարող էր այլ ավարտ ունենալ, եթե հենակետը համալրված չլիներ նոր սարքավորումներով։ Բանն այն է, որ հենակետի ավագ լեյտենանտ Արմեն Գրիգորյանը ջերմատեսիլ սարքի միջոցով նկատել է դիվերսիոն խմբի առաջխաղացումը և անձնակազմին տակ դափ հայտարարելով խափանել հակառակորդի ծրագիրը։ Որ ավելի լավ պատրաստված ենք, ունենք գիշերային տեսարանության սարքեր, բարձրացանք պարոն լեյտենանտի հետ խրամատ, նկատեցինք հակառակորդի շարժը, Աշոտը ասեց, տենում ես, ասեցի հա, տենում եմ, ասեց, կրակ եմ, ասեցի սպասի, մի հոգի արդեն տեսանելության սարքով տեսա, ասեցի կրակի։ Ամեն ինչ արել ենք հակառակորդին, չենք թողել ներխուժեն։ Էդի գալիս է նրանից, որ մենք պատրաստված ենք, ուշադիր ենք, զգոն ենք, ունենք տեսանելության սարքեր, ու հակառակորդին եկ ասեմ, որ ընդհանրապես շանս չկա, որ կարա էլի մեզի կոտրի, որ չեմ ասում մեր հողերը մեզնից վեկալի, որովհետև բոլորս մի մարդուպես կայնել ենք, ինչ էլ ուզում ալինի։ Նախորդ դարի 60-ական թվականներին ստեղծված այս սարքավորումը էական դերխաղաց ռազմադաշտում, անշրջելիորեն փոխելով մարտի վարման որոշ կանոններ։ Այն է, գիշերային մթությունը այլևս արգելք չէր զորքերի հարձակման թե պաշտպանության համար։ Ակնհայտ դարձավ, որ այն բանակը, որը սպառազինված է այդպիսի սարքավորումներով, գիշերային գործողությունների ժամանակ հաղթաթուղթ ունի։ Տեսնել այն ամեն ինչը ցածրում է գիշերային խավարը։ Կարելի ասել, որ այս արտահայտությունը ամբողջապես արտահայտում է այն գործառույթը, որն իրենց վրա են վերցել ջերմատեսիլ համակարգերը։ Աշխատանքի մեխանիզմը պարզ է։ Ինֆրակարմիր ճառագայթերը, անցնելով ջերմատեսիլի հատուկ նյութերից պատրաստված օպտիկայի միջով, կենտրոնացվում են դրա մատրիցայի վրա, կառուցելով դիտարկվող տարածքի պատկերը, ըստ ջերմաստիճանների տարբերության առանձնացնելով դրանում գտնվող օբյեկտները։ Դասակարգումն էլ կատարվում է հիմնվելով ջերմազգայնության աստիճանների վրա։ Այսպես բարձր ջերմազգայնության աստիճանով ոչտված ջերմատեսիլ սարքավորումների միջոցով կարելի է հսկայական դաշտի մեջ նկատել նույնիսկ փոքր կենդանիներ։ Ժամանակի ընթացքում կրելով բազմ փոփոխություններ և պարբերաբար արդիականացվելով, այս սարքավորումները հմուտ ձեռքերով կիրառվելու դեպքում լիարժեքորեն երաշխավորում են, ոչ մի օբյեկտ աննկատ չի մնա։ Շուրջ 3-4 տարի է, ինչ զինված ուժերում կիրառման են ընդունված գիշերային տեսանելիության, ինչպես նաև ջերմատեսիլ դիտարկման սարքեր։ Նման համակարգերը բազմիցս ապացուցել են իրենց կիրառման նշանակությունը և գիշերային թե ցերեկային պայմաններում բարձրացրել են մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի անվտանգությունը։ Սահմանային լարված իրավիճակը, հարևան պետության ռազմական նկարտումները և պարբերաբար կատարվող դիվերսիոն ներթափանցման փորձերը մեզ այլ ընտրություն չեն թողնում, քան թե գիշերային, թե ցերեկային պայմաններ մշտապես պատրաստ լինել հակառակորդի մարտական յուրաքանչյուր գործողությանը։ Ըստ այդմ նաև հրամայական պահանջ է սպառազինության տարբեր տեսակների սեփական արտադրությունը։ Այդ ուղղությամբ աշխատանքներ են տարվում ամեն օր և ջերմատեսիլների հայկական արտադրությունը բացառություն չէ։ Մենք պետք է հասկանանք, ինչ հնարավորություններ ունեն մեր հակառակորդները և կարողանանք պլանավորել ըստ այդ նաև ռազմարդյունաբերության ոլորտում մեր անելիքները, և մյուս կողմից մենք պետք է անընդհատ մտածենք, թե ինչ նոր միջոցներով մենք կարող ենք հակառակորդին դնել շատ դժվար պայմաններում։ Այդպիսի կոնկրետ շատ ծրագրեր ունենք և դրանց վրա աշխատում ենք։ Նախկինում կիրառման ընդգրկված սարքավորումները արդիականացվում են, աշխատանքները մշտապես տարվում են մոդեռնիզացման ուղղությամբ, համագործակցություն են կազմակերպված արտասահմանյան արտադրող երկրների հետ, կարելի է նշել նաև, որ մեր տեղական արտադրանքը որոշ առումներով նաև գերազանցում է արտասահմանյան արտադրանքներին, և նմանատիպ սարքերը շատ գերազանց են իրենց ցուցաբերում կիրառման շրջաններում։ Լավ կառուցված պաշտպանությունը արդեն հաղթանակ է, քանի որ դա առաջին հերթին ապահովում է քո իսկ զինծառայողի անվտանգությունը, միաժամանակ երաշխավորելով ագրեսորի պարտությունը և մարդկային կորուստները։ Երկար տարիներ է, ինչ ադրբեջանական զինուժը կիրառում էր գիշերային հարձակումների մարտավարությունը, քողարկվելով մթության մեջ և փորձելով ներթափանցել հայկական դիրքեր։ Սակայն արի ու տես, որ այն ինչ կատարվեց փետրվարի 25-ին ադրբեջանական հատուկ ջոկատայինների առաջին ձախողումը չէր, և վստահ եմ, վերջինը նույնպես։ Մնացեք խաղաղությամբ։